Բագրատ Սրբազյանը հայտարարեց, որ ԿՊ բարձրաստիճան անդամներ արդեն իսկ ներքին ուղերձներ են հղում իրենց շարժմանը միանալու համար, արդյոք բացառում եք, որ նման ուղերձներ հղողներ կլինեն ձեր կուսակցությունից։ Նախ չգիտենք որտեղից են գալիս այդ հայտարարությունները եւ ինչ հիմնավորումներով առհասարակ եւ ինչի համար են արվում, բայց առհասարակ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար երկիր է, հավաքների ազատությունը ապահովված է բոլոր քաղաքացիների համար, 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո բազմիցս դուք ինքներդ ականատես եք եղել դրան, մնացածը մեկնաբանություն չունեմ մնացածի առնչությամբ, որովհետև անկեղծորեն չգիտեմ ինչի մասին է խոսքը, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը այս պահին ամբողջապես լծված է Հայաստանի Հանրապետության անվտանգությունն ապահովելու գործում, սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը, խաղաղության գործընթացը առաջ տանելու գործում։ Հանդերձ չեք բացառում, չեք հերքում, որ կարող են նման մարդիկ լինել։ Տեսեք, կարելի է գալ միշտ տարբեր հարցեր տալ եւ հարցնել չեք հերքում, այսինքն ինչի՞ մա, եթե որևէ հիմնավորում կբերեք, որևէ ինչ որ նյութ կլինի, ինչը կարելի է մեկնաբանել, մեկնաբանենք, բայց օդից վերցված հայտարարությունները եւ պնդումները ներողություն, բայց մեկնաբանելու խնդիր չեմ տեսնում ես առհասարակ։